Ողջույն։ Ողջույն։ Մայիսի 19, հինգ անց քսանչորս և 25 աստիճան։ Այսօր գիտես չէ ինչ օր է։ Ինչ օր է։ Առաջ սովետի վաղ։ Չէ։ Պիոներայի օր։ Ահա։ Պիոներայի օր։ Երկուսս էլ եղել ենք պիոներ, չէ՞։ Այո, կոմերտական չենք եղել։ Դրանով մեր քաղաքական կյանքը ավարտվեց պիոներով։ Դե։ Չգիտեմ դու ոնց, բայց ես շատ հպարտ էի այդ Ոնց։ Վսկապը կրում։ Ես այդ փողկապը, որ ընդունվեցի, բարձից տակ դրեցի, քնեցի։ Լուրջ ես ասում։ Երջանիկ։ Բան չի նմաներ։ Ալիկը, Արտաշը պիոներ, ես հոկտեմբերիկ։ Հոկտեմբերիկ էլ հոկտեմբերիկ էլ ենք եղել։ Էն օրը значոկը գտել եմ մեր։ Հա։ Կոճակների մեջ։ Էդ երևի մերը չէր, այ մարդ երեխեքինն ա եղել, Անահիտ, մերը ոնց կարար մնար։ Մամայի կոճակների մեջ։ Հա։ Вообще մտածում եմ, այդ կոճակները համ հիշատակ ա, համ էլ ավելնորդ տեղ ա զբաղվածնում։ Հիմա ում ա պետք այդ կոճակները։ Ոնց որ բոլոր հուշերը։ Այո։ Ու ստեղից մտնենք ստորգետնյա, մեր տակով գետառն ա հոսում, էս հայ նախագիծը, պետ խոսքը էլ չկա, հայ պետ նախագիծ։ Այո, ճոպանուղին անորոշ կանգնած։ Էս ոնց էր կոչվում էս փողոցը։ Կենտրոնական մայրուղի է անունը։ Ձախից համալսարանն է։ Մենք որոշել ենք Հուլիոս Կեսարի նման Ռուբիկոնը անցնենք։ Ռուբիկոնը այդ կենտրոնն է։ Չէ, Արշակունյաց պողոտան է։ Հələ գնալուց ոչինչ, այ հետ գալը, չէ, հետ ընդեղով չենք հետ գա, Անահիտ։ Բա ոնց կգա։ Իսակով։ Ու ստեղից մտնում ենք, չէ, հələ չենք մտնում։ Քեզ թվում այնտեղ քիչ կլինի խցանակ, որ խցանակ։ Դե, вообще-то դժվար քիչ լինի, բայց Ինձ թվում է կինո հայրենիքով են աջ կողմով, մասիվներով որ գալիս ենք։ Այդ ինչ բարդ բան ա, սիրուն, այդ։ Հա, կարելի է, բայց այդ փողոցն էլ է, այն մեկ։ Խցանում ա լինի։ Չէ, ինչ որ անդուր տեղեր է։ Հա, անդուր տեղ է, բայց Իսակովով կգանք։ Որ դենանք շատ ա, մի հատ կմտնենք Երևանյան լիճ, կնստենք, ջան կասենք, ջան կլսենք։ Որտեղ կնստես։ Այնտեղ նստարաններ կա։ Ես չեմ Ուտելիք չես վերցրել, պամիդոր, վարունգ, բան, նստեինք մի հատ, պիկնիկ անեինք։ Խանջյանի վրա ենք։ Մոսկովյանի վրա էինք այտենց, Մոսկովյան փողոցի, այսինքն, բանի այգու, Ֆլորայի չէ, էս դիմացի այգու։ Նստում էինք, հիշում ես, այտենց, Էն, որ աշխատում էինք իրար հետ։ Չէ։ Հա, դե աշխատում էինք, երեխեքին որ տանում էինք տատիկներից, պապիկներից, մենք էլ այտենց շաբաթ կիրակի այտենց պիկնիկ էինք անում։ Հիմա մի հատ նստարան չի մնացել այգում։ Դե պիկնիկ մի հատ կարգին տեղ հիշեիր, Օշականում ենք արել, Հա, Գառնիում ենք արել։ Ճիշտ է։ Լավ, լույսը վատացավ։ Արշակունյաց։ Նայում ես դիմացը ինչ ա կատարվում։ Մեքենաների քանակը։ Մյուս կողմը, էլի։ Մյուս թարս ուղղությամբ գնացողը։ Այս ձախի վրա խմադոկոմբինատը անցանք։ Շենքն եմ շատ հավանում։ Էս էլ Սասկուրտը, էս կողմն էլ այն մեծ շինարարությունը։ Ստեղ կանգնեցինք Նժդեհի պողոտանը, այնտեղ Բելինսկու անվան դպրոցն է։ Չէ, ճիշտ եմ ասում, Անահիտ։ Այո, հեն է արձանը։ Հա, հեն է, ճիշտ է։ Ճանապարհը մենք դեպի Գետառուս եկանք, հիշում ես։ Սենց, չէ՞։ Հա։ Հա, ճիշտ է։ Ես էլ մայիսի 9 փողոցը սա կտրենք մի հատ։ Այս շենքը, Անահիտ, ինչ որ, բայց որտեղից եմ լսել, չեմ հիշում, որ ահագին գեղեցիկ բակ ունի։ Շատ շուտվանից այդ միտքը կար, մտնեինք, հա մոռանում էի։ Հարել մի հատ, տենանք որտեղից ենք մտնում էս բակը։ Լավ շոգ է, չէ՞։ Դե բա այդ միշտ էլ երրորդ մասը դրանով է հայտնի եղել։ Դե գիտես, մենք մաս Կայրան։ Մենք միանգամից Մասիվից եկանք։ Մասիվում քամին սառնություն ուներ թեթև էլի, ստեղ տես չկա այդ սառնությունը։ Ուղղակի թեթև քամի է, բայց առանց սառնության։ Մայիսի 9 փողոց։ Էն ինչ է, բրենդ Ալկո։ Հուսամ ստեղից կմտնենք բակ։ Մենք այս փողոցով ինչու գնացել ենք։ Իհարկե գնացել ենք։ Համ գնացել ենք։ Կենտրոնը ստեղ չէ։ Այ կարող է։ Համ գնացել ենք, համ հետ ենք եկել։ Գիտես որտեղից ենք հետ եկել։ Չէ։ Երևանյան լճից։ Հա, հա, հիշեցի։ Հին շենքեր են։ Էն, տես, բանի նման։ Դեպի Շանթ չէ, ոնց էր, այդ հեռուստա- Շողակաթ, հա։ Շողակաթ, այո, այդ շենքերից է։ Բայց էս էլ այդ չի, այնտեղ է այդ բակը։ Որը։ Անկյունային է, էլի, մեզ անկյունային շենքներ պետք։ Սա է անկյունայինը, հա։ Ինքն եմ ասում։ Տես, էս բաներով ես իմանում եմ, որ քաղաքապետարանը գործ է արել այստեղ։ Հա, հենա, տես, սալիկապատած։ Ինձ գիտես, որ բակն է հիշացնում, են կաուչուկի շենքի։ Ես էլ էի այդ մտածում, հա։ Բայց նա մեծ էր իհարկե, ավելի Հա, մեծ էր նա։ Առանձին պունկտ սարքող։ Ջուրը։ Կրկնօրինակ սարքող։ Խաչքարով։ Հիշատակի բան գրած է։ Հա, այս ցայտաղբյուրն էլ։ Նաղո, հա, թե նախս։ Ինչ էր կա։ Ինչ լավ բեսեդկա է։ Սենց մեծ բեսեդկա ես ոչ մի տեղ չէի տեսել։ Այս սեղանը, Կեսը սա է։ Սեղանը ես մտածեցի սկզբից պինգ-պոնգի համար է, բայց Չէ, սովորական սեղաններ են։ Հա։ Ստե համաբակային խնջույքներ են երևի անում։ Բայց սա նոր չի, Արմեն, հələ ներկը պոկված բան է, նոր բան չի, որ դու ասիր քաղաքապետարանը գործ է։ Մենակ սալիկներն են երևի արել։ Հա, նախ սալիկները, հետո այդ ճաղերը, ինչա որ կան, էլի, այ դրանք էդ իրանցն է։ Ստեղ ինչ որ սենց ձևավոր նստարան։ Ասում եմ հով է։ Հա, չէ՞։ Ցերեկն էլ է հով, էլի, փաստորեն։ Համենայն դեպս փողոցի հետ չես համեմատի։ Հա, այնտեղ շատ շոգ է։ Շատ ավելի հով է։ Այսինքն ամեն ինչ ճիշտ է արած։ Դե երրորդ մասի բակերը, շենքերը նենց բան են, չէ, կամերային են սաղ։ Սաղ իրար ճանաչում։ Հա, հա։ Հարևանությունը, հա, բանը։ Ճիշտ է։ Հիմիկվա բաներում, շենքերում այտենց չի հարաբերությունները։ Դե ախր կենտրոնում մեծ մասը վաճառել են, որ փող էր պետք, տարբեր ուրիշ մարդիկ են եկել արդեն։ Սրա դուրս գալու, այս մասը։ Էլի այդ Նժդեհի փողոցը։ Պետք է որ էլ լուր դուրս գա։ Դուրս եկանք արևոտ անհետաքրքիր տեղեր։ Հա, էս էլ ընդ ինչ որ դատարանն է։ Դատարանն էր, հա։ Դատարանի շենքն է, ստեղ էլ մի հատ սուպերմարկետ սարքեցին։ Այս ամբողջ շենքը սուպեր Տիտանն է, ի՞նչն է։ Չեմ անում։ Չագրակ չէր։ Family, հա, չէ։ Էրմե։ Էրմիել։ Տենաս էդ ինչ է նշանակում։ Դե լավ, էսքան եկանք, արի այդ դատարանի բակն էլ նայենք։ Այդ դատարանը շատ լավ վերանորոգեցին։ Մեկ էլ այնտեղ ահագին գործ արել։ Բայց այստեղ միշտ դատարան ա եղել։ Կարծեմ տեխնիկում է ինչ-որ այստեղ ժամանակ։ Այդ չգիտեմ, Անահիտ։ Ես մի հատ ծանոթ ունեի, որի մաման այստեղ աշխատում էր տեխնիկում, բայց որն էր, կարող է ես շփոթում եմ, էս չէր, ուրիշ շենք էր, բայց այս կողմերն էր, էլի։ Չգիտեմ, բայց նոր շենք չի, բայց շատ հիմնովին վերանորոգեցին։ Դե լավ, գնանք։ Այնտեղ գրած է վերաքննիչ քաղաքացիական դատարան։ Ես դե Էս էլ առանձնապես Նժդեհինն չկա, է։ հա։ Էս 88 էլի խանութ, էդ էր, անցանք, չէ՞, մենք մեքենայով։ Որը։ Դիմացը հենց։ Այն սուպերմարկետը, Այո։ 88 է էլի։ Հա։ Էս ինչ լավ թափով սաղ քաղաքը զբաղացրեց։ Ծանոթ է պետք ունենալ, Արմեն, ծանոթ։ Ծանոթ։ Դե բա, կամ բարեկամ լինել։ Հա, Ոմանց։ մեզ մեկը գրեց, չէ՞, Հա, կոմենտում, հա։ որ բարեկամ է։ Լավ։ Արի մի հատ դու ստեղ նստի մի քիչ։ Դու այս նստարանին մի քիչ նստի, ես մի հատ թեթև պտտվեմ։ Հա, քննությունը անցավ մաքրության նստարանը, եթե մաքուր լինի։ Էս էլ վերաքննիչ քրեական դատարան։ Սենց նրբություններ կա, հա, փաստորեն։ Քաղաքացիական, քրեական, վախի վարդեր չկան։ Էս ինչ բան է։ Էս լավ ծիրան է։ Այնտեղ երգում են։ Հա։ Մի խոսքով սենց։ Տխուր տեղ է իհարկե։ Մարդ ավելի լավ է ստեղ գործ չունենա։ Էս է կավույլը, տես։ Որ։ Դավիթի ալերգիկ խոտը։ Ո՞րն է, այն ցորենի նման։ Հա։ Հա։ Այս պատի վրա ինչ որ մեծ նկար էր, ինչ էր, դրա համար է քեզ հիշվել։ Հենա նայ, տեղը մնացել է։ Բացի դրանից, ախր, այդ ինչ որ մի անսովոր տեսք ունի։ Չէ՞։ Դե այն շենքի բանն է, պատն է։ Փոքր պատուհաններ են հələ։ Հա, պատուհանները իսկապես ինչ որ անկապ են։ Հա, ինչ որ անկապ պատուհաններ են։ Ինձ թվում է բնակիչներն են բացել։ Ոչ հավասար, չէ՞։ Ինչ Հա։ Ով որտեղ ուզել է։ Ինչ մեծության ուզել է։ Ասել դատարանը։ Այդ ամբողջ գետինը դուք եք արել։ Այնտեղ ներսը։ Դատարանը, հա։ Հա, շուտ էր արդեն, չեմ նշում, լավ, հա, ահագին վաղ գալիս էինք։ Երևի մի 20 օր, մի ամիս։ Գրավատուն։ Այստեղ գրած է Շենգավիթ։ Հասանք նորից անկյուն։ Դե, էն մայթ չենք գնա, արևա։ Արի նստենք մեքենա, գնանք դեպի հրապարակ։ Նժդեհի հրապարակ։ Այս մայիսի 9 փողոցը։ Զանգ են տալի։ Այս էլ Մանթաշև փողոցի հետ է խաչմերուկ։ Այ կանգնենք։ Տիտանները սկսվեցին։ Ասում ես շերտավարակույրներ, ինչ ճիշտ խոսք է հայերեն, չէ՞։ Հա, շերտ վարակույր, հա։ Հա։ Օրինակ ժալուզի չէ, այդքան, ինչքան դե ժալուզին ռուսական խոսք չի իհարկե։ Բայց հայերեն շատ ճիշտ է արտահայտում, էլի իմաստը։ Էս ինչ ա գրած, չեմ կարող։ Հայացելիների։ Հայելիների։ Ախ, ավտոհայելիների։ Աշխարհ։ Աշխարհ։ Հայելի պետք կլինի, հա։ Ստեղ հետաքրքիր է, կայանատեղերը անվճար են։ Սրանց մտքերը սկսվեցին։ Նայելու ես մի բան, թե։ Հա։ Էս ինչ պամիդոր է։ Հարավուշ չի, հա։ Արամուշ չի, բայց կարա ալնի, եթե պետք է, հա։ Ստեղ ինչ բրդբրդվում է շատ։ Բայց տես, ստեղ բաների համար բաներ է սարքած։ Ինչ։ Էս էլ է առվակների։ Հա, էս սրա համար է սարքած։ Հա, էս բաների է պատասխան։ Հա։ Բոլոր տեղերում կա, էս ինտեղ էլ կա։ Հա, լավ է։ Թե չէ, տանիքից լցվում է ներքև ու ժողովրդին նեղություն է պատճառում։ Այդ պամիդորը ինձ են Անահիտ սորտը հիշացրեց, այտենց սուր պոչերով։ Ես Հա։ վաղուց այտենց պամիդոր չէի հանդիպել։ Բա վերցնեիր։ Դե հետ գալուց կգամ, մեքենան ստեղ է։ Վերցնենք, այնտեղ է կնայենք մի հատ։ Հա, այդ Արամուսի վրա շատ չես ֆիքսվել։ Չկա, այդ Արամուսը այս տարի вообще շատ կարճ եղավ։ Երևում է ձեռնտու չի վաճառողների համար է, շուտ ա փչանում, խաբվում, ինքն է թանկ։ Արամուսը մինչև այդ պամիդորները գազարով էր հայտնի։ Մակարյան ֆոտո։ Մակարյան, ծանոթ է, չի։ Ծանոթ ազգանուն է, էլի, ինչ կա ծանոթ։ Ուղղակի ազգանուն։ Տենց է գրած։ Չէ, ես Էս էլի ծիտան է, չէ՞։ Հա։ Այստեղ շատ են այս ծիտանները։ Էս երրորդ մասն է, էլի, բոլոր ծիտանները, մեկն էլ են Պապազյանի վրա տեսանք վերջերս։ Այդ վերջերս էր, ես, դու, Արմենն էր, Հա։ Ինեսան էր։ Դե որ Արմենը կար, այդ արդեն վերջերս չէր։ Դե մի 3-4 տարի առաջ։ Հա, լավ մեծ էր նա։ Այդ ծիտանը միակն է, հա, փաստորեն, երրորդ մասից դուրս։ Հա։ Բայց գները էժան են այստեղ, դե։ Ես 750-ով պամիդոր ոչ մի տեղ չէի հանդիպել։ Մեր ռայոնում էլի։ Հա, դե սա երևի էժան ռայոն է, էլի։ Ժողովուրդն էլ է գին թելադրում, էլի, եթե հարուստ են, ունևոր են, բարձր են դնում։ Եթե այդքան չէ։ Չէ, այն շենքն էի ուզում նայել։ Էս ինչ շատ է զուգարանի թուղթը։ Էս լավը չի ասում։ Չի, չի, սա ուրիշ պամիդոր է։ Κλουբնիկան 1000։ Հա, բայց ինչ կլուբնիկա է։ Մեր առածը մեր Դե 1200։ Ես 1500-ով առա երեկ քիչ առաջ։ Բայց լավ։ Հա, նա նես տեսք ունի, որ ես առաջ այդ տեսքի կլուբնիկա չէի սիրում այդ մեր առածը, բայց հիմա փոխվել է ինչ-որ համը։ Պատկերացրու, գուշարկեցին Էս բուտկան շատ վաղուց կա։ Էսով, հա, Անահիտ։ Էս այդ նախն է, էլի։ Ես սպասեցի քեզի։ Նախ։ Ունապ, ունապ։ Ունապ։ Ունապ, հա, թե ունապ։ Ունապ։ Ունապ, Էսի? Ունապի չիրա։ Հա, չիրն է։ Ունախ է։ По-моему, ինչ-որ մուդրը ունախ թե ինչ։ Այո, ձիαφիլմ ունեինք, երեխեքին ցույց էինք տալի։ Մուդրը ունախ։ Այս է մեր առած կլուբնիկան։ 2000, հա? Հա, բայց թանկ է ստե։ Ինչի՞։ Դե գովեցինք, թանկացրեցին։ Դե դուրս եկանք հրապարակ։ Շուք, արևոտ։ Այո, արևոտ է։ Տորի խանութ։ Որտեղ։ Հա։ Ելնում էր, որ հատուկ գալիս էր այդ խանութը։ Ստեղ Կայերան են, Գայամյան ֆիրմակիցներ։ Հատուկ գալիս է։ Դաշի մի անգամ ինչ-որ աերացիայի կողմեր ինձ ասեցին։ Գնացի ու վախեցա, կորել էի։ Ինչ-որ չոլ տեղեր էր ամայի։ Հետո բանը, գտա վերջը, սենց մեծ ամբարի նման բան, ամբար չէ, սամոլյոտների համար ոնց է։ Անգար։ Անգար, հա։ Ու տենց լիքը կտոր էր մեջ։ Ով էր ասել, ոնց է դե ասել, չեմ հիշում։ Ոնց որ էս բակը էլի, ով էր ասել, ինչ էր ասել, չեմ հիշում։ Անահիտ, էս փողոցը կարող է հիշես։ Հիշում եմ, որ մի 20 անգամ հարցրել ենք։ Մազմանյան էր, չէ, Մազմանյանը ուրիշ տեղ էր։ Էս փողոցի անունը կարող է իմանաք։ Էսի չէ։ Չէ։ Անայ, թութ կա։ Դե հələ շուտ է, շատ քաղցր չի կարա, երկու օր ա որ արել։ Բարև ձեզ, այս փողոցի անունը մի հատ հիշացրեք։ Մանանջա, Մանանջա։ Մանանջան, այո։ Ես էլ Մազմանյան։ Այս կլուբնիկան քալիս է։ Առնեմ թութ։ Հա, թութ կա։ Որպես ինչ ճանապարհ ընտրեցիք։ Էն անդեղից հով արդեն։ 1200 էր էստեղ այդ լավ կլուբնիկան, թե այնտեղ չէր 2400։ Չէ, ում սրբել եմ, արա։ Էս ինչ Աստված իմ։ Չորացնում են, թե վաճառում են։ Չէ, վաճառվում է։ Արցախյա զարդեր։ Էս ինչ քդարայան այդ։ Չէ, բայց հիմա այնքան սիրում, սիրում զարդեր են։ Չունես են Կոմիտասի վրա մի հատ խանութ մտանք, լեհական կոսմետիկայի։ Հա։ Ու կողքը հենց մեջը այդ զարդերը, մեկը մեկից գեղեցիկ էին։ Ստե գեղեցիկ Ես միշտ բաներ են։ անտարբեր եմ եղել, բայց հələ նայ ավոկադոն ոնց է հասել։ Ես Լրիվ Բայց 300 դրամ։ Էս ինչ է, 1000 Ոյ, դրամ։ լխկած, լրիվ լխկած։ Էս գեղեցիկ խանութ է, բայց այստեղի թութը 1000 դրամ է, այնտեղ էս նույն Էս թանկ է, էս թանկ։ 300, մեկը 100։ Всё, 1000 դրամ։ Կլոր։ Ձեզ տեղեկացեմ, ինչքան է։ Հա, Լավ, արդեն վախտերը գալիս են։ Պտուղների։ Այստեղ լավ է հովը։ Շատ երևի մի 3 տարի առաջ էլի բանս տեսա ինտերնետով, էս կողմերը մի կին էր վաճառում էր ինչ-որ, կարծեմ կանաչի։ Հա։ Ուրեմն մի հատ տղամարդ էր, այ անունը իրա իհարկե չհիշեցի, բայց հատուկ ինքը նկարում էր։ Ինքը եկավ այդ բոլոր կանաչիները առավ այդ կնոջից։ Ինչի համար։ Որպես Իրան պետք էր։ բարեգործություն։ Հա։ Հետո մի անգամ էլ այդ նույն տղամարդը ես իմ ում համար խանութից շատ լիքը ապրանքներ առավ, զրներ, կալասկայով։ Սա նվիրեց էլի։ Էս կողմերն էր, էս երրորդ, էս մասն էր։ Բայց մի բան լսվում է, ես որ խոսում եմ, այստեղ նենց աղմուկ ա, որ ինձ թվում է չի լսվի։ Չէ, լսվում է։ Ես որ լսում եմ։ Դու լսում ես։ Կարևոր է։ Shoes։ Դե սրանք հաստատ ամբողջ քաղաքով նույն գներն ա, չէ՞։ Ես շատ գիտեմ։ Ես այս խանութները երբեք համարյա, ոչ թե երբեք, այլ համարյա չեմ։ Այնտեղ ինչ լավ այգի էր, Հա։ շատրվան էր։ Ոչնչացվեց։ Ստեղ պետք էր էլի էս այգին, էս ռայոնում հատկապես։ Ստեղ ուր է այգի, մենակ այդ շողակաթի մոտ է։ Այսքան մասում ոչ մի բան չկա։ Այս կլուբնիկայի ամենալավ վախն է էլի, ծովը։ Սաղ տեղը։ 1600։ Հա, լրիվ 1600 բոլորը։ Այստեղ ինչքան մենք եկանք, ավելի թանկացավ, զգում ես։ Չգիտեմ, կարող է որակն է լավանում։ Դու ընդեղի կլուբնիկան հեչ չհավանիր, ում էր պետք որ էժանար։ Դա։ Սրանք 1000 են։ 1100։ 1000 չի, 1100 է։ Սա 1600 է։ 1000 էլ կա։ Հա։ Այդ 1100 քո համար 1000 կշարեմ դա։ Հա։ Անայդ, մի հատ է սև թութ փորձի էլի, հետաքրքիր չի, սև թութը մի հատ փորձի։ Լավ նայես։ Քույրիկ, կես կիլո, արի։ Դե զբաղվի դու ստեղ, Անայդ։ Գնացինք հետ Անայդը երկար նայեց ամեն ինչը, ոչինչ չընտրեց։ Չէ, այն բուտկայից կառնենք, ես այնտեղ հավանեցի, այն ապրանքը։ Ներկայություն դες։ Ասում եմ, այստեղ էինք միշտ առնում, բայց հիմա վաճառող ուրիշ մարդ էր ու ապրանքն էլ լավը չէր էլ։ Հա, այն անկյունում։ Այո։ Հա։ Մարդը ինչքան էին ջրել, սա վրից կաթում էր, անձուր էր նույնիսկ կպնել։ Բայց մեզ պրինցիպի բան պետք չի, չէ՞։ Հա, մենք ամեն ինչ տանում ենք, բայց դե ոնց որ ասում են մարդու աչքը ծակ։ Անկուշտ է։ Կա տենց բան։ Էս բուրգը ինչ որ մանկական բան էր, չէ՞։ Հա։ Ռեստորան էր, ինչ էր։ Այո։ Մի անգամ մտանք։ Սերմոք չի, Կորել է։ Այս վան, այս մեկը ճիտան չի։ Աբա ես շատ ծախսել եմ։ Հա։ Հա, փողը իմ մոտ է։ Տենց անսպասելի հավանեցիր, հա, վարունգը։ Չէ, այդ կողքի կինը, որը վերցնում էր, ասաց երեկ վերցրել եմ, շատ քաղցր է։ Հա։ Շատ լավն է։ Ոչինչ, որ դառն էլ լինի, առողջ արարի, բայց ես դառը չեմ սիրում։ Ես գիտեմ, որ լյարդի համար լավ է դառը վարունգը, բայց չեմ սիրում։ Լավ էլ ծանր է։ Տուր, տուր բռնեմ։ Բայց դու ո՞նց ես բռնելու։ Դե ես ինչ, ձեռներս ազատ։ Հա։ Ման եմ գալի։ Ասեմ, երևի մեր գիլասն էլ տա, էլի։ Մի րոպե, էստեղ գեղեցկությունը ցույց տամ, էս, էս 1005 է։ Այն մեկը 1000 է, էս 1005։ Հա, բայց սա կիլոն չի, է։ Դե այսքան է, էլի։ Հա։ Նորմալ ավակադություն է։ Չեմ անում, արի հարցրը։ Նորմալ ավակադություն։ Ունենք։ Հա? Ունենք։ Ուր է։ Ստեղ է, ներսում է։ Քեզ պետք է ավակադո, Անահիտ։ Բայց փափուկ ըլնի, էլի, պինդ չլինի շատ։ Քանի՞ս է։ 750։ Նայ գինն ինչ-որ մեր ռայոնում է։ Հա, բա նույն տեղից է գալիս։ Հա, չէ, մի հատ տվեք, հա, Արմեն, մի հատ վերցնենք։ Էս է Արամուշ, 1900, Անահիտ։ Բայց ես մենք տեսեք, Տանջեցիր Արամուսով։ Մերտս ինչ գներ են։ Այս երեք հատն է։ Եկի իրա խաղն է, այդքան բան է արել, որ դուք չեք իմացել։ Արմեն, Նա։ Ուր է այն վարունգը տուր, մեջը դնեմ։ Էսով է 16500։ Դե, դե։ Բանը։ Չերնիկա։ Չերնիկա։ Չերնիկան, հա։ Արտովը տուր 750։ Տամ։ Դժվար գործ չի։ Այս դեղցել ունեք, հա? Այո, նեկտար, դեղց, թզադեղց։ Հա։ Այդ որտեղից են գալի։ Չեմ իմանում, այ։ Հայկական չի էլի, չէ՞, հաստատ։ Լավ, սեզոնը սկսվեց։ Մի րոպե, վարունգը վերցրեցի ձեռքս։ Մեջը ավակադո դրեցի, ա։ Դե տուր։ Ոնց որ սասերներ են, ինչ կեներ էր։ Հա, թանկ էր։ Հա, բայց արտասահմանյան էր այդ թանկերը։ Ա, չէ, օրինակ ավակադոն նույն գինն էր, ինչ որ մեր մոտ է, մասիվը։ Բայց հլա տես ինչքան փթած ավակադո կար։ Լրիվ Հա։ փթած, փթած, փչացած։ 60, հա, ապտեկա է։ Ինչա տոնածառ պես փայլատում։ Էս հասանք, թե չէ։ Այ այնտեղ այն։ Հա, էս էլ է Մանանջյանն է։ Այնտեղ Սևան կինոթատրոնն էր։ Ես երևի այդ Սևան կինոթատրոնում չեմ եղել, գիտես։ Ես չեմ եղել ոչ մի անգամ։ Ինչ որ չեմ Բայց հիշում հիշում։ եմ, որ հնդկական կինոներ էր սա։ Սևանում էլ էր հնդկական, հայրենիքում հիշում եմ։ Ստեղ մի հատ համակուրսեցի ունեի, մի երկու անգամ եկել էի, հենց այս կողքի շենքում։ Դրա համար տպավորվել է այս կինոթատրոնը, էլի։ Այստեղ մենք շատ սիրուն թուլպաններ մի տարի առանք, հիշում ես։ Էս գետնի Այս տակ։ Չէ, այ հենց այստեղ։ Հա։ Գույնավոր, սենց օրանժ, կարմիրով, էս շատ սիրուն ծաղիկներ էին։ Տպավորվել է մի Այո։ խոսքով։ Էլի շոքերը ընկանք։ Հեսա, հեսա հեքվենք, արդեն ողջ կլինի։ Հուսանք։ Յա։ Ստեղ հերթ ա, Անահիտ։ Լուրջ խանութ ա երևում։ Թանկ էլ տեղ ա, բայց դեռ Ստեղ ես լսում ես։ Հա։ Ասում եմ, բայց տենց շատ թարմ կարտոշկա, մի քիչ էլ հնանա, նոր կսկսեմ առնել։ Այդ լրիվ թարմը ես դրա համը չեմ սիրում։ Դու էլ առանձնապես։ Մի վաստորգի։ Այդ իմ տեղը որոշեցիր, հա? Դա մենակ գիտես ինչով է, լավ։ Կարագով ու սամիթով, որ սենց Դե, հա։ բանը, միջին մեծության կիսում էի, պապան էր անում տենց ու տենց ես էլ սկսեցի անել։ Ո՞վ ա ձեզ բերել։ Ինչի շատ փոքրը լավ չի։ Դե շատ փոքրը մաքրել դժվար ա։ Ես չեմ սիրում, չմաքրած վատ չի չեմ սիրում։ Չոտկով լվանում են մի հատ, չէ՞։ Համը ուրիշ ա այդ, որ Չկպավ։ կլեպը վրեն ա։ 5-անոց դե։ Ասենց երրորդ մաս, ժողովուրդ։ Էս մայթը, բայց խայտառակ է, սաղ նեղ, վրվրտում է։ Նեղ է, չէ՞։ Շատ նեղ է, բա սա կամ փորած է, կամ բուտկ է քաշարած։ Հա։ Էս էլ ա ոչինչ, դու հիշում ես, մի ժամանակ ստեղ էլ առևտուր էր։ Էս կողմը, չէ՞, հա։ Էս Вообще անցնել չի։ Էս թութ է։ Այո, սև թութ, հեն ա վերևից։ Արդեն ստեղ հասել է փաստորեն թութը։ Պիտանը։ Սպասի, են 5-րդ մասիվում ռադիոտեխնիկայի շենքում չկար պիտան։ Հա, ճիշտ է, այնտեղ էլ կար։ Կար, չէ՞։ Հա։ Սա նայեցի, հիշեցի։ Դե բայց բոլորի շատ ստեղ է։ Հա, ստեղ։ Ու ամենասկզբից ստեղ էր, հետո մի քիչ մի տեղ եղավ։ Հա, մի քիչ ընդլայնվեցի։ Ես ուզում էի այն շողակաթի այգին էլ գնայինք, բայց արի գնանք տուն։ Այնտեղ մի ուրիշ անգամ։ Ծովածացել ես, քաղցրած, ոնց են ասում։ Մոռացել։ Այդ դժվար խոսք ա, Անետ։ Վայ, դե ասա։ Սոված եմ։ Ինչ ես բարդացրել։ Քաղցած ես։ Քաղցած։ Այդ արի ստեղ։ Էս էր քո հավանած։ Էս։ Էս ինչ։ Պամիդոր է։ Հա, ես ասի վարունգը։ Հա, էս են ավտոհայլիներն են։ В общем, ասում եք լավն է, հավատա։ Չէ, էս է տեղը։ Չէ, ես հեռու եմ ապրում։ Համի համար հեռվից էլ ես գալու։ Հա? Համի համար հեռվից էլ ես գալու։ Հա։ Էս ա այդ Անահիտ սորտը, որ ասում էիր։ Ինձ այդպես է հիշացնում, էլ էս սուր պոչերը։ Այդ էլ պամիդոր է։ Այսի որ տարար փորձիր, հեռվից էլ գալու ես։ Հա։ Ուրախ կլինեմ, թող էս մայրիկը գնա։ Գործ կպցրեցիր ինձ էլի։ Էն ինչ են սարքում այնտեղ։ Հələ մի հատ նայենք։ Հա, ստեղ էլ է, հա, արդեն բակի մեջտեղը տնկում են։ Մի րոպե, էս էլ ա լավ բակ, ժողովուրդ, հələ նայեք։ Հա, նույնիսկ շատ։ Լավ, գնամ Անահիտին վերցնեմ, փող չունի, ես պետք է տամ։ Գանք մի հատ էս բակն է նայենք, սա ավելի մեծ էր։ Չէ, հələ չի ավարտել։ Ընտրում է։ Պամիդոր վարունգը թողեցինք վաճառողի մոտ։ Ստեղ էս լավ բակ էր, Անահիտ, մեծ։ Հա։ Հա։ Գնանք մի հատ ուսումնասիրենք։ Պտտվենք։ Էս էլ շենք էլ են սարքում։ Հա, էս տխուր է իհարկե։ Լավ, արի, չշեղվենք տխուր բաների վրա։ Հա, սիրուն բակ է։ Այո։ Արի, այսենց գնանք։ Ու էս թաղապետարանի էլի Հա։ Զաբոր ոնց է։ Ցանկապատ։ Ցանկապատ։ Ցանկապատն է։ Ստեղ, հա, չէ, ստեղ էլ են սարիկապատը, ուզում եմ ասել, ստեղ բան։ Ոնց դու լրիվ թութը հասել է, առն։ Բա։ Հավել են պահում մարդիկ։ Չէ, աղոնիկները։ Այո։ Տես արդեն, տես ինչ լավն ա դառը։ Իսկական տոլմայի բանը, բայց բանը փոքր են։ Փոքր է։ Էս ինչ լուրջ բակ է, Անահիտ։ Յա։ Այո։ Ֆուտբոլի դաշտով։ Թաղապետարանն ա արել։ Այո։ Այնտեղ էլ Մանանջյան փողոցն է։ Անահիտ, ես քեզ հա որ չսպասեմ, արի դու մի տեղ նստի, ես պտտվեմ գամ։ Ինչ պտտվես, Հələ ինչքան թութ է այս ծառի վրա։ Պտտվելու տեղ կա, որ պտտվես։ Փոխանակ շնորհակալ ելնես, որ քեզ նստացնում եմ գնամ։ Էս է լոխ նստարանա, պուլպուլակը, որտեղ ուզում ես նստի։ Ուզում ես վարդերի մոտ, ուզում ես հատ արագ պտտվենք։ Հələ ինչ նստարաններ են ընտիր։ Էս ինչ լավ բակ ունեք։ Բարև ձեզ։ Պապիկ, բարև։ Էս երբ են սարքել սենց լավ։ Մի տարի է արդեն։ Մի տարի քաղաքապետարանն, հա։ Իսկ ավտոտնակներ կային։ Հա, սա խանեցին։ Հա, երևի դրա համար էլ այդ Նժդեհի պողոտայի վրա տեղ չկա կանգնելու։ Ես զարմացա, որտեվ անցյալ տարիների հետ համեմատած շատ էին մեքենաները, էլի։ Դե էլ ինչ, սրանից լավ ինչ ա պետք, չէ՞։ Այնտեղ մի փոքր տեղ մնացել է մեքենաների համար։ Բայց պատկերացնում եք, ստեղ ինչքան ավտոտնակ ա եղել։ Հետաքրքիր է, այդ ստորգետնյա ռեալ չի, հա։ Անելու։ Որտեվ դե մեքենա ունեցողներն էլ են, էլի։ Մեր քաղաքացիները, դու մեր թշնամիները չեն։ Մեր եղու բրինձը եկալ են, գնանք։ Մեքենան մեր կողքը չէ՞։ Դա չեմ հիշում։ Ինչ թողեցի։ Դե լավ, դժվար չի։ Գնացինք։ Հիմա տենանք, մեր մեքենան մոտիկ էր, թե չէ։ Էս ա, Անահիտ, մեր մեքենան։ Սա։ Վայ, վայ, վայ։ Հա։ Լավ։ Գնացինք։ Նժդեհի պողոտա նորից, Նժդեհի հրապարակ նորից։ Այ մինչև ստեղ մենք ոտով եկանք, իսկ հիմա այ այս փողոցով Բագրատունյաց կգնանք դեպի Ծովակալ Իսակով փողոցը։ Ոստեղից թեքվենք Բագրատունյացից Իսակով, էս էլ եկեղեցին ռուսական, մուտքը փակ, այսինքն մեզ ասեցին, չէ, որ կիրակի օրերն ա ոնց որ թե մենակ։ Ինչ լավն է, արծաթագույն է։ Դե ցույց տուր, էլ չենք կանգնի։ Հա, էլ չենք կանգնի։ Չէ, այստեղ կապույտ էլ է ցույց տալիս, իսկ տենց ավելի արծաթագույն է երևում։ Աչքով։ Արարատը չկա՞։ Չէ, հա, կա։ Կա, կա, կանգնի մի հատ նկարեմ, էլի։ Կանգնել չի կարելի այստեղ։ Վայ, էս ինչ լավ Արարատ երևում է։ Մեծացնեմ։ Մեծացրու։ Մեծացավ։ Այո, բայց, ահա, հեսա։ Էս Մասիսը, սա էլ Սիսը։ Դե բոլը, Անայ ջան, ապրես։ Մեծացրած մնաց, չփոքրացրի։ Այս դեսպանատունը Տրամպը չի ուզում փոքրացնի, հետաքրքիր է։ Ծախսերը քչացնի։ Եվ բայց ծովակալ լուսակողը չի երևում ծառերին։ Հա, Չէ, սա երևում է։ Դա այն մարդը կա, լավ խնամում էր։ Հա, ինչ լավ մարդ էր, չէ՞։ Հա, էս է քո ասած պատը ու այդ պիրիլաները, էլի։ Հա, այդտեղ էլ էր տենց։ Հա։ Էս էլ էստակադան Մոնթե Մելքոնյան փողոցն է։ Սենց որ թեքվեք։ Այդտեղ էլ ինչ սար է, այն։ Երանոսն է։ Երանոսն է։ Էս էլ ավտոկայանը։ Տես համեմատաբար հեշտ է կանգ տենց։ Մի քիչ են Բագրատունյացի վրա, հա, մի քիչ խցանում է, ստեղ չկա։ Խցանում, ստեղ արդեն հանգիստ է։ Հիմա պրոսպեկտով ենք գնալու Մաշտոցով։ Այո, այո։ Այնտեղ էլ կա իհարկե այդ վտանգը խցանման։ Հասանք Հաղթանակի կամուրջ և կանգնեցինք։ Գնացինք գինեկոմբինատ։ Լավն է այս գինեկոմբինատը։ Ռաֆայել Իսրայելյան։ Էն ինչ է ասում։ Իսաբեկյան։ Ես չեմ արեստը, քանդել են նորից։ Հա, լրիվ քանդեցի։ Ներքևն են Տակը, թողել, հա, ինչ որ։ Ինչի, բայց նորմալ շենք է, Հնության գեղեցիկ։ իմիտացիա։ Դե մեծն են ավելի սարքում։ Ահա։ Մտանք Մաշտոց, ոչ մի առանձնապես խցանում չեմ տեսնում։ Աստված տա չլինի մինչև վերջ։ Արմ, Ալիկենք ստեղ երբ էին ապրում։ Ալիկենք։ Հա։ Շատ։ Բայց չեմ հասկանում, երկու տուն ունեին։ Այնտեղ մեծ եղբայրն էր ընտանիքով ապրում, Անժելան, Հելմուտ, էր Բաքվում։ Հա։ Իսկ Ալիկենք ստեղ էին, Ալիկը, մաման, իրա քույրը, այս մեծ չետի Բաքվում։ Հայրը չէ՞։ Մսկիթ։ Այ հայրը արդեն չկար երևի այդ վաղ։ Չեմ հիշում տենց հաստատ։ Իսկ հետո եղբայրը գնաց արտասահման երկար ժամանակով, Ալիկը եկավ մեզ մոտ։ Բայց մայրը ստեղ մնաց։ Կուբա էր, հա, կարծեմ Կուբա գնաց։ Հա, չեմ հիշում։ Կարծեմ։ Սաղ Մաշտոցը անցանք, ոչինչ չասեցինք։ Դե լավ, մերոնք գիտեն, կարծում եմ, Մաշտոց պողոտան։ Քաղաքի գլխավոր պողոտան։ Հարկադրված եմ համաձայնվել։ Քո սիրած Պուշկինը կտրեցինք։ Աբովյանը, Պողոտա չի, փողոցը։ Չէ, լավն է Մաշտոցը իհարկե։ Միշտ էլ լավն է եղել։ Աերոպորտից որ գալիս ես, ընդունում է, հաճելի է։ Բայց ասեմ քեզ, այս ծառերը որ կրտում էին, ահագին տխուր տեսք էր ունենում։ Հետաքրքիր է, որ վերացրեցին էլի, եթե տենց անպայման էր, պարզվեց անպայման չէ։ Ֆրանսիայի հրապարակ, ու հրաժեշտ ենք։ Էկրանները հանել են, արդեն երևի անցել է այդ արարողությունը, հա։ Չեմ անում, այդ Ֆիլարմոնիայի 100-ամյակը չկար։ Չէ։ Երևի անցել է, չգիտեմ։ Այդ չհասցրեցինք անայդ։ Ոչինչ, կհիանանք մեր Մատենադարանով։ Ժողովրդին թողած Մատենադարանով հիանանք։ Սիրուն ա, լավն ա շատ։ Էս հələ կանաչ չի տվել, հա՞։ Ինչ որ մի քանի համարձակ էին։ Հա, հիմա նոր տվեց կանաչ լույսը։ Ասում եմ, մենք էն օրը իզուր Մատենադարան էլ չմտանք։ Ճիշտ է, շատ ցույց ենք տվել մանրամասը, բայց այդ պատուհանից էս պողոտան Մաշտոց ինչ սիրուն ա երևում։ Մինչև վերջ էլի, մինչև Փակ շուկան առաջ։ Դե ինչ, կարանք բարձրանանք, նկարենք ընդերից, ինչ պրոբլեմա։ Դե մենք որ գալիս ենք, արդեն փակ ա լինում։ Ասում, հա, հենց։ Այո։ Հա, ես մտածի բակից կարելի է։ Կինոնայրին պետք է ռետրո կինոթատրոն դառնա, ոչ միայն հայկական, պատկերացնում ես, գաս Ռոկկո и его братья նայես, ինչ վատ կլինի։ Դու պետք է սկզբից ասեիր Օչչե նաշ, հետո նոր էդ ասեիր։ Լավ, մնաք ժողովուրդ ջան։ Թեքվեցինք Կորյուն, միշտ առողջ և խաղաղ երկինք, արագ ասեմ, քանի խցանման մեջ չենք մտել։ Ցտեսություն ձեզ, առողջություն ձեզ, խաղաղություն բոլորիս և ամբողջ աշխարհին։ Ամեն։